Ես դե ինչ եք անում։ Դե Գարիկ ջան, տները չի վաճառվում, եկել ենք կեքս դրույքով մանիկեն ենք աշխատում։ Հա։ Իսկ եթե լուրջ բիզնեսն է վաճառվում, Գարիկ ջան։ Այս հարսանյաց սրա եք վաճառում։ Այո, բա 100-ից ավել ստեղ հարսանյաց զգեստեր կա։ Չեք ուզում ամուսնանաք։ Լավ է, էլի։ Շորիկս սազում, հա, Գարիկ ջան։ Շատ, շատ։ Հիմա ինչ է, այս ինչքան են ուզում։ Սա պատրաստի բիզնես է, իր 12 տարվա հաճախորդներով, 3 հարկ է ու ընդամենը 50,000 դոլար։ Այս ամեն ինչը։ Այո, այս ամեն ինչը, տարոսիկները, հարսի շորերը, 100-ից ավել հարսի շոր կա։ Լավ չի։ Գիտեմ, թանկ բան կլինեն այս հարսի շորերը։ Բա խեն վաճառում անի։ Արտագաղթ, Գարիկ ջան։ Դե որտե են արտագաղթում։ Խրին։ Գարիկ ջան, եկեք, եկեք, դա հիմա կարևոր չի։ Մի հատ նայեք ինչ սիրուն զգեստներ կան։ Դե ինչ եմ ես հասկանում սրանից։ Վայ, մի հատ թագերին նայեք։ Մի հատ թագերը տեսեք ինչ սիրուն են։ Հա դե թագ ա էլի։ Գարիկ ջան, այնքան է ձեզ սազում, ստեղ կարող եմ մի անգամ էլ Հա, չէ, բերանդ խերով բացի այդ ցավոտամ երեքա ինչքան ամուսնացել եմ ես։ Լավ, եկեք ես տարածքի մասին պատմեմ։ Անի ջան, մի հատ կհիշեցնես քառակուսի մետրերը։ Այո, իհարկե, 80 քառակուսի մետր է այստեղ, վերևի ու ներքևի հարկերը նույնպես 80 քառակուսի մետր են։ Նոր տերերը կուզեն կընդլայնվեն, կուզեն կտան ենթավարձակալության։ Տեղը շատ լավն է, Բաղրամյանի Սասի հարևանությամբ ենք, անունն էլ Լեորիչի։ Անունը գլամուրնի է հնչում։ Գարիկ ջան, բայց всё-таки կարող է ամուսնանաք մի անգամ էլ։